Մեզ մոտ արդեն բարի լույս է ու պետք է հիմա սուրճ խմեմ, բայց ուզում եմ այս տեսարանով ձեզ հետ կիսվեի։ Ձեզ մոտ էլ ատ են, որ մի բանը սկսում եք, մինչև վերջ մեկ էլ գնաց, բայց ասենք կարող էիք այդ ժամանակ չանել։ Ուրեմն երեք երեկոյան ու արդեն ուշոտ էր, մոտավոր ժամը 7-ի թե 8-ի կողմերն էր, մսերը աղացի, տեղավորեցի ու որոշեցի մսաղացը լվանա, մսաղացը լվացեցի, դրանց հետո որոշեցի երշիկեղեն կտրատելու ապարատը հանեմ լվանա, հետո միքսերը հանեցի լվացրեցի, բայց աղաքին երկար պրոցես էր այդ, տարբեր հեղուկներով փչեցի, որ մեջերից դուրս գա այն ինչը, որ մնացել է վաղ ուծ, գույնը լավ բացացրեցի, սպիտակեց, մի ընտիրություն դարձավ ամբողջությամբ նոր, բայց այնքան էի հոգնել, որ դրանց ենքում էլի գործեր ունեի, պետք է հատակը լվանայի մաքրեի, որ այսօր ընդհանրապես գործ չունենամ ու էլ չտեղավորեցի, թողեցի, որ հանգիստ այսօր ուղեղով այս ամեն ինչը տեղավորեմ և մի հատ տոլմա պետք է փաթաթեմ։ Այսօրվա անելիքս դա է, մեկ էլ երևի թե թեթևակի լվացք և պետք է զբաղվեմ իմ գործերով, մոնտաժ ունեմ, պետք է նկարեմ և տենց շարունակ երևի կշարունակվի։ Այս ապարատը ես շատ-շատ եմ սիրում և երշիկեղեն պանիրները իրենով են կտրատում, արդեն 12 տարի ունեմ, մամաս էլ ունի, սա մամաս էլ ինձ գներ, իտե բերեք, որ չեմ սրբել, տեսեք ջրիկաթիները մնացել է հիմա, որ սրբեմ, պետք է մի հատ խոնավացնեմ, որ դուրս գա այդ կաթիները, ստեղի ջրի խնդիրն է դա, Bosch բրենդն է, չգիտեմ ճիշտ ասած հիմա կա այս նույն ապարատից վաճարկի, թե ավելի լավերն են դուրս եկել, բայց սա էլ ինձ շատ-շատ դուր է գալիս, անգամ կարող եք մրգեր, բանջարեղեն, ինչը որ ձեզ պետք է բարակ գեղեցիկ կտրատել, իրենով կարող եք կտրատել։ Այստեղ մսաղացն է իմ ամենասովորական հասարակ մուլինեքս, նաև նախորդ անգամ որ տորթ էի թխում, ինձ աղջիկներից հարցրեցին ինչ միքսեր է, միքսերն էլ շատ հասարակ, Դելտա միքսերն է։ Այս նասատկան էլ չգիտեմ, սա մսաղացին է չի, բայց կեսրես ինչ-որ տեղից գնել էր, որովհետև բաստուրման սուջուխը մենք ենք պատրաստում, այսինքն սկեսուրես ամեն տարի և սրանով այդ աղիքը ավելի հեշտ է սուջուխի դնել ու միսը լցնել։ Դեն սիրուններ ջան, հիմա մի հատ սուրճ վայելեմ, ես ամեն ինչը տեղավորեմ և անցնեմ տոլմային։ Դե ինչ, անցա ամենահայկական գործին, ճիշտն ասած ես իմ կյանքում շատ անգամներ չի, որ փաթաթել եմ տոլմա, միշտ սկեսուրս է փաթաթել, բայց շատ լավ ստացվեց ինձ մոտ, ուրեմն ֆարշի համար վերցրել եմ խոզի և տավարի միս, ինքս եմ աղում, ոչ մի տեսակի ֆարշ ես չեմ գնում պատրաստի խանութից, ֆարշին ավելացրել եմ կլոր բրինձ, երկար բրինձ չեմ օգտագործում, համեմ, կանաչ սող, մի թեթև համեմունքներից աղ, կարմիր պղպեղ, սև պղպեղ, ռեհան, ցիտրոն չորացրած էրի հայկական և տոմատա ջուր եմ ավելացնում միշտ ֆարշին, իհարկե երբ որ ես եմ փաթաթում։ Կարծում եմ բոլորիս տոլմաներ նույն է, ուղակի ես իմ տատիկի ռեցեպտով եմ ավելի շատ սիրում, սովոր եմ այդ համին, ճիշտ ասած տատիկս ամեն շերտին էր սոխարած ավելացնում, իսկ ես կացայի կեսը փաթաթում եմ, ավելացնում եմ վրայից մի փոքր սոխարած, որը արել եմ տոմատով և ուղակի տոմատ և սող,
գլուխսող, մի քիչ էլ կարմիր պղպեղ էի ավելացրել եւ ամենավերջում վերջում վրայից դնում եմ ափսե հակառակ կողմից, ավելացնում ջուր այնքան, որ ծածկի դոլման, հակում եմ կափարիչը եւ գնում ենք եփելու։ Այսօր Անուշիկիս ծնունդն է։ Եկել ենք շնորհավոր ենք։ Թիվը իր փուչիկը։ Անուշիկիս փուչիկը ծրտից իջավ, հեսա մտնենք տակտեղ նորից կուռի։ Եվ ուժել այսքան մեծացավ։ Մենք հիվանդ էինք ահավոր, Հակոբն էլ ոնց որ սկսում է ֆսֆսալ, ինձանից ոնց որ վարակվեց, այսինքն ոնց որը որն է, ինձանից էլ վարակվեց, բայց ես լավ եմ, անցել է այդ դժվար պահը, դրա համար էլ եկավ, եթե շատ վատ լինեի չէի գա, որ հանգարց երեխուն էլ չվարակեմ, չնայած երեխեն հիվանդ է անընդհատ, գնում մանկապարտեզ ու մանկապարտեզից միշտ վիրուսներ է բերում, հələ որ խելքի չեն գալիս, ես ինչքան ժամանակ է իրար հետևից, լավ անում ա, գնում ա նորից հիվանդանում ա։ Ինչպես քաղաքը նայեց այն։ Ցինը։ Չիկն էլ պետք։ Արի, գնացինք, գնացինք էլի, ունես փուչիկ։ Ես ինձ սիրում շոր ես հակել։ Ասիկ, իմ ասիկ, ինձ կան է իմ ասիկը, կանի տարեկան է։ Հելը չորս։ Չորս, հելը փուչիկը թույս դուք, հելը թույս դուք փուչիկը։ Ինչ ա գրած ընդեղ, էդ ինչ ա։ Հելը քո թագը ցույց տուր, ասա տեսեք, ես պրինցեսա եմ։ Դե միակ բոլորին ցինց արա։ Ուպչի։ Ուշ։ Իջոն։ Ինչ ա, էդ ինչ ա, զնոմ ռաշտենիը, դա։ Ռաշտենիը։ Դա, զնոմ ռաշտենիը։ Ուդյալա, ետը բալա։ Ասա, զնոմ ռաշտենիը։ Զնոմ դա չնորհավոր։ Ապրի մաղցիկը լիրո թոգը, ոյ պրինցեսի կալավիվ։ Անուշիկը փչում է իր տորթիկի մոմիկը, գնաց, ուհ, դավայ, միատել, ուժեղ, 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 գնի, կանգնի, շո, եգրորդ պատոգ է գնաց, ստավայ, նոն աղջիկ չը գնեց մեջ, գնացինք եգրորդ պատոգ, հչի, հչի, Ура! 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 Анюши! Ура! Анюши! Запик, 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 Ада! Запик! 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 Анюши, ты сейчас уже артен երկրորդ ռեսն ա իր ծննդնշում, մի հատ մանգապարտեզում իր անգերուների հետ արել, հիմա նայեք, փչելեց ու զարդարում ա, էսի զարդարեցիր տորթիկդ, հա բալես? Ենք հան սիրում բաներ են ստացել, նայք, սրանք ամաններ, աղցաններ և ինչ-որ տենց հետաքրքիր բաներ, չի գիտեմ, կիտրոն, ձիթապտուղ, կարելի է մատուցել, նայք ինչ սիրուն ամանը, աղի, շաքարավազի էլի, բաժակները հրաշալի, ինչ լավ թեի բաժակ, բայց տեղը տեղին մեծ է, այսի ունակի մամա շատ մեծ է, չնայած մեկ-մեկ նենց մռայլ եղանակ ա լինում, ասում եմ, որ
բոչկա բաժակները կա։ Քիչ համանում դրանով տակ թեյը վերցնեմ, աջալով փաթաթվեմ ու նստեմ։ Արդեն խաղալիքներ կան, կարող եք արդեն հիմիկվանից մտածել դրա մասին։ Իմ իրայուս անցած տարի սրանից կարելի գնել եմ, երկու անգամ ուսած շուտ կոտրում այստեղից ուղակի ջարդվում է, ոչ մի բան չէ կանում, ինքը իրա տեղը դրած կոտրվում է։ Սենց ամանելի նոր տարվա հետաքրքի խաղալիքները, լույսերը շատ դուրս եկան, այսինց հետաքրքիր լույսերը շատ դուրս եկան, այս ոսկեգույն շատ հավանեցի, կարելի ավերցնել, սիրուն ինչու կամոդի վրա զարդարանք անել, այստեղ էր խաղալիքների տարբեր ձեռագործ բաներ պատրաստելու համար, ինչ ուզեք, կուկուրաներ, այսպիսի ռեշտակներ, չգիտեմ անունները ճիշտ ասած, ինձ թվում է ինչ-որ մուլտ հերոսներ են իրենք, ու այսի շատ դուրս եկավ, նայեք ինչ լավ վենոկա, հնակ անցած տարի սենց սիրուն բաներ չկային, այս տարի մի տեսակ շատ հետաքրքիր շնչով են սկսել, հավանեցի, սիրուն կլինի թե դռից կախելու, թե նաև ինչ-որ մի բանի սեղանի կամ կամոդի վրա դնել, մեջտեղը մում, հետաքրքիր տենց լուծում տալ, հետաքրքիր խաղալիքներ են նայեք, շատ սիրում եմ, էլի կարող եք թե կախել, այստեղ նաև լույս է երևի վառվում, կարող եք և կախելու եմ նաև այսպես դնելու, բայց ինձ թվում է դնելու համար ավելի գեղեցիկ այսպիսի մոմակալեր մեծ, հետաքրքիր այսպիսի, սրանք իր դեպ շուտ էի տեսել, բայց քանի որ շատ նորություններ չկան, դրա համար չէի նկարում, սենց շկատուկաներ են հետաքրքիր, իր միջայլես կարելի նաև օգտագործել շրթներկերի կամ չգիտեմ ստվերաներկեր, ինչ-որ բաներ հետաքրքիր դնել, այստեղ կա այսպիսի էլի շկատուկա, նայեք ինչքան սիրուն է, կարելի վերցնել էլի զարդեր տեղավորել, այստեղ այսպիսի էլի արձանիկներ, խնձորներ են ստացել անցած տարվային, ես էլ ունեմ սպիտակը, կապիկները շատ սիրում, այստեղ տանձը էլի կար անցած տարի, ծաղկամաններ ինչ հետաքրքիր է, բայց ես սենց դեմքեր բաներ չեմ սիրում, ճիշտ ասած իմ համար շատ տարօրինակ է, բանակ սա շատ դուրս է գա, սա էլ դուրս է գա, շատ լովն է, այս վերևը սա էլ դուրս է գա, իմ անանասների տիպի ուղակի ծաղկամաքիս շատ սիրում է, նայվում, հողոնեցի, մեզ մոտ օր է, մենք դեռ հիվանդ ենք, ես ճիշտ ամեն ինչ արդեն լավացել եմ, ոտքի վրա տարա, դե մենք կանայքս հեշտ ենք տանում, ասեք չենք պարկում, չենք թնգ-թնգում, բայց Հակոբը ոնց եկել ենք մեր անձնից, այդ գիշերվանից շատ վատ է, չնայած երեք գնաց այդ վիճակով աշխատանքի, որովհետև չէր կարող չգնալ, ինչ արեցի, մեկը գնաց, այսօր էլի տաքությունով պարկացա, պոլիկլինիկան փակա, չենք կարող գնալ ռենտգեն անելու, բուժումը անցնում է, ես տենց սարակի մեջ բուժում անում եմ, բայց թե պետք է անպայման ստուգել փոքերը, տեսնենք ինչ է պետք անել, մաքուր են թե ոչ, չգիտեմ ինչի ատակությունը բարձանում, ուրեմն ինչ-որ մի խնդիր կա, հիմա պետք է թեթև բան պատրաստեմ, ձկան ֆիլե ունեմ այստեղ, պանգասյուս և տարբեր համեմունքներ, ձկան համեմունք, աղ, հայկական կարմիր պղպեղ և սև պղպեղ եմ անում ու դենում եմ մոտավոր 15 րոպե և պատրաստա, հետնի չգիտեմ, խանութ չենք գնացել արդեն երկու օր է, տանը ինչ-որ կա, չնայած ամեն ինչ էլ կա, բայց աղցանի համար էլի, տեսնեմ ինչ ա ձեռքս ընկնում, արագի մեջ մի հատ աղցան պատրաստ է, ձուկն արդեն ջրոցում է և այսպիսի աղցան է ստացվում, կարմիր կաղամբ այսպես մանուս կտրատել եմ, գրաբի միս, կանաչ սող և խառը կանաչի և հիմա մի քիչ աղ, սև պղպեղ, 8 թասեր կավելացնեմ, հիվանդ ենք, հենց նոր դաստակեն եկավ, արդեն կրվայցիկ չէ որտեղից, մի քիչ հետո կպատմեմ ձեզ ինչ ա կատարվում մեզ հետ, էլի նույն ջինգերի մեջ ենք, տեղան հատուպը ինչ ա պատվիրել, ենքան ա սիրում, որ աշխատանքի չի գնում կամ հանգարդ սենց մի թեթև հիվանդ ենք, ինքը ինչ-որ մի բան պատվիրի, ինչ ես պատվիրել, ստեղ իրա համար բոքս մաստեր, ես չեմ ուզել,
կբավարարվեմ մսերով։ Էս ինչա։ Ահա, նակեցներ։ Նայեք, սենց ժելեզնի բանա։ Դույլա, ոս ինչա, ստրիպսերնա, թե թևերը։ Ոսներ։ Թևերնա, չո է, ստրիպսներնա։ Ինչ մեծ ստրիպսեր են։ Ոնա կևսիմ, սենց մեզ ստրիպսեր հելու ես չեմ կերել։ Սա է թևիկներն է, անցան գործին։ Սեզոնն է սկսվել արդեն, հասկացար ինչա։ Ատեի պատասխան, պատկերացնում եք, ռենգենը ոչ մի բան ցույց չտվեց, դե որովհետև այդքան մեծ տոկոսայնություն չկար, դրա համար էլ ռենգենը ոչ մի բան ցույց չտվեց, ու ուզում եմ հասկանամ այդ ռենգենի ապարատը ընդհանրապես, որ արտադրել են, ինչի համար են արտադրել։ Մի քանի օր առաջ տեսակ, որ գնացել եմ ռենգենը մարել, ու ամեն ինչ մաքուր է ցույց տվել։ Ճիշտ ասած, ես ուզում էի կատեի գնայի մի անգամից, բայց շատեր ինձ գրեցին, որ բժիշկներն ասում են, որ կատեն ինքը այդքան էլ օգտակար չի իր այդ ճառագայթները, շունչից կտրվում են։ Բայց ամենախնդալուն է նա, մի խոսքով լավ մնաց կիսատ, որ ռենգեն ավելի լավ անեք, բայց դեռ ես գիտեմ, որ ռենգենը ոչ մի բան ցույց չի տալու, որովհետև ռենգենը երբ որ ցույց է տալիս, պետք է տոկոսները շատ լինի, որ նոր ցույց տա, ու եթե ռենգենը ասենք ցույց է տալիս 10%, ուրեմն կատեյով դա իմացեք մի 10 էլ վրան, 20% է թոքերի պարաժանյան, 5% այսօր ցույց տվեց, բայց ասենք իմ այս վիճակից ես չէի ասի, որ իմ մոտ 5% է, իմ մոտ մեծ տպավորությունն է, որ սկսում եք, որ ավելի շատ է, որովհետև Հակոբի մոտ 40 անց, որ մենք 45 էր արդեն սկսեցին բուժումը, նույն այս վիճակն էր, չնայած ըստ այդ օրգանիզմից է կախված, հա, նայած թե ինչ օրգանիզմ է, ոնց, բայց ես մտածում եմ, միշտ ես ռեմբոն եմ, ուրեմն միանգամից ասեմ, որ տեստ չեմ հանձնել ու չեմ էլ հանձնելու, իմ իմաստ էլ չեմ տեսնում, չեմ շփվել ուղղակի 14 օր ու ավել մարդկանց հետ, ու ես դրանով կարծում եմ պաշտպանված կզգամ, թե ես, թե իմ շրջապատի մարդիկ, բայց ամենավատն էն ու լացել ունեն, որ ես մտածում էի ռենգենից հետո, հա, ամեն ինչ մաքուր է, ես ուղղակի մրսել եմ մրսածությունը, գնացի անուշիկից ծնունդին, ու հիմա ես չգիտեմ, իմ ընտանիքին վարակել եմ, թե չէ, բայց այն, որ մենք ես ու Հակոբը երկուսս էլ հիմա կարունայինք տանում, այդ ֆակտա, որովհետև մեր մոտ կա բոլոր նախանշանները, այսինքն ի՞նչ նախանշան, արդեն դրա մեջ ենք, ուրեմն, բայց ամենավատն էն ա, որ այս մռայզը իսկականից մռայզ է, այն, որ տարբերը, ահա, որ ինչ որ մենք մի տարից ավել արդեն անցել է, առաջ էինք հիվանդացել, լրիվ ուրիշ սիմպտոմներ էր, լրիվ ուրիշ ձև հիվանդացանք, չնայած դրա բաններ կասեմ, ինչի էր տենց շատ բաներում, շատ դեպքերում, ու հիմա այս լրիվ տարբեր բաներ է, ասենք եթե իմ նման մեկը հիվանդանենք, ուղղակի կմտածի, որ ինչ-որ մի տեղ սկվազնյակի տակ է մնացել, այս արդեն իմ մոտ գիտեք որ երրորդ օրն է, 10-րդ օրն է, ու այսօր նոր ես պարզեցի, որ իմ մոտ 5% պարաժանյայ է թոքերի, 5%, հա, այդ դժվար չի, ես մի անգամից կատեից հետո Հակոբի հետ որոշեցինք, գտանք տեղերը, այն ինչ որ ինձ պետք էր, որտեղ ամեն դեղատանում չի վաճառվում, գնացինք քաղաքի կենտրոն, ամբողջը առանք, եկանք ու շատ կազմակերպված, ես ինքս ինձ սրսկեցի, որ ասում Մաշնես ու ես, առաջիկա 10 օրը Հայլիս ու ես, չնայած 10 օրն էլ է շատ սրսկման համար, խեղտում է ինձ, խեղտում, այսինց խեղտում է, ես ինձ սրսկում արեցի, դեղերը խմեցի, Հակոբն էլ իրա դեղերն է խմում, վիտամիններ, բնականաբար, չնայած այդ վիտամինները, այդքան վիտամին, որ ես եմ խմում, հիմա պետք է, չգիտեմ,
իսկական ռեմբո լինեի, բայց դուրս է գալիս ոնցով թե այդ վիտամինների մեջ հատուկ ինչ որ բաներ են, արդեն ծիծաղում եմ ես դրա վրա, ինձ կներեք, ես չեմ ուզում ոչ մեկի խոճապի մատնեմ, ես հասկանում եմ, որ միշտ ինչ որ դուխի սենց դիմակը հակած բոլորից բան եմ անում, սենց միշտ դուխ եմ տալիս, ես իրականում այսօր չեմ եկել դժգոհել, ուղղակի եկել եմ պատմեմ, ոնց որ սովորական ասենք ինչ որ մի բան իմ հետ կլիներ, ես չեմ էլ ուզում, որ դուք խոճապի մատնվեք, որտեղ իսկապես ես լավ եմ բրձել, որ շուտ հասա էլի, իսկապես ես կարելի ասել չեղած բանա, որը կարելի է շուտ բուժել։ Ուղղակի ստե մի հատ բան կա, որ երբ որ ընտանիքի անդամներն են հիվանդանում, դու սենց հավաքվում ես, իրանց դուխ ես տալիս ու քո բուժումը, գիտես էլ ինչ ես անելու, այդ ժամանակ բուժումը անում ես, երբ որ հերթը հասնում է քեզ, դու արդեն չգիտես ինչ պետք է անես, որտեղից սկսես, սկանգնում ես ու մտածում ես, ասեք որ տենց է, երբ որ հերթը հասնում է քեզ, դու իրականում չգիտես ոնց անես, բայց Հակոբը սկսեց ինձ բան անել, որ մեզ էիր ասում, ղզիկներ ես են, հլը միան ձեզ խելոք պահեք, ինչ ասում եմ արեք, դեղերը խմեք, բան, հլը միան քեզ հավաքի ու մտածի որտեղից ենք սկսում, ու տենց ինձ հավաքեցի, լավ է, ամեն ինչ նորմալ է, այսօր բանից բուժվում ենք ու լավ կլինենք արդեն, ուրեմն, հիմա ուզում եմ ձեզ մանրամասն պատմեմ, թե ոնց է իմ մոտ սկսվել այս ամեն ինչը, հիմա դե մտածեք, եթե երեկոյան իմ մոտ վերջնական չսրանար իմ մեջքի թիկունքի ու այս դոշիս մասի ցավերը, ես թորի տեղադրեցի, որ իսկապես ես անելանելի վիճակում, ու չգիտեմ ինչ այեմ հետ կատամ, շատեր էին գրեցին, որ մի հատ էլ գնա կատեի, որտեղ ռենգենը կարած ցույց չտարեց, ու քուրես գրեց, մի խոսքով լիքը մտերին մարդիկ, ու ես էլի մտածեցի գնամ, չգնամ, բայց չէ ոնց որ թե էսի մրսածություն ա, բան, գնացի, պարկեցի քնելու, ու կողքի է, ու զգում եմ, որ սենց հևում եմ շնչառությանս հետ, նորմալ չի էլի այդ ինչը, որ կատարվում այն, մշտականը չի, ինչ որ իմ հետ կատարվում է, ու ես ոսի Հակոբ չէ, սաշկիս մի բան է, ինչի առավոտը գնանք նկարենք, բա անպայման արթնացանք ու գնացինք ու լավա հասցրեցինք, փակվում էին, այդ ինչքան մարդ կար, որտեղ եւ վճարովի է եւ անվճար է, ու բոլորը սենց խառնվել են իրար, եւ անվճարներն են գալիս եւ վճարովիները, որին բերում են, տալիս են պատասխանը 10%, 20%, այդ քանի միջից երևի մի հոգում լսեցի, որ ասեցին նորմալ է ձեր մոտ, մի հատ տատիկի էլ ասեցին 65%, ով ուներ շաքար, ու այդ իմ ամենաշատը իմ վրա է դեր, ասեցի բանը, թորնուհին երևի իմ տարիքին կլիներ, մի գուցե ինձանից փոքր կամ չգիտեմ, բայց փոքր չէր էլի, արդեն հասուն էր, կանգնած լացում էր ու ասում էր, չգիտեմ ոնց տանեմ հիվանդանոց, որովհետև հիմա ես ուրեմն այդտեղ բոլորին սենց բան եմ անում, որ վայ չէ, մի մտածեք այդ աղջկան էլ, ասում եմ մի մտածեք լավ, ուղղակի հիվանդանոց տարեք, սենց ու այդ պահին մտածում եմ ամենավատն էնա, որ դու չգիտես թե հեսա 5 րոպե հետո, երբ որ քո պատասխանն են բերելու, ինչ են ասելու քեզ, այն որ երեք լավ էինք, այսօր արդեն վսյո, մենք այսօր խնդիր ունենք ու պետք է այդ խնդիրը լուծվի, այս հիվանդությունը, այս վիրուսը ազդում է ամնաշատը մարդու հոգեբանության, մարդու ուղեղի վրա, ու ինչքան ձեզ վատ տրամադրեք, ինչքան վատ ագնալու, պետք է ձեզ լավ տրամադրեք ու հասկանաք, որ ամեն ինչի լուծում կա, ուղղակի իր դեմը պետք է շուտ առնես, ուրեմն այս ամեն ինչը իմ մոտ արդեն հեսակ ասեմ, իրակի չէ, ուրբաթ օրվանից այդ արդեն 11 օր է սիմպտոմները իմ մոտ սկսվել է, ու ամեն օր մի բան ծլում է իմ վրա, քանի որ ես ակտիվ մարդ եմ, ոտքի վրա ես կարող եմ, հենց վատ եմ, վեր կենամ ու մի հատ գործ անեմ ու դզվեմ,
ունենց չի էլի, որ ամեն մի գլխացավ, ինչ որ մի խնդիր եղավ, ես պետք անստեմ սենց վլոգներով, ձեզ ասով այդ գիտեք, հենց նոր գլուխս ցավաց, թևս ցավաց, կամ չգիտեմ որտեղս ցավաց, բայց այդ 11 օրվա ընթացքում ես ձեզ համար վլոգներ եմ նկարել, հա, վիդեոներ ու ընդհանրապես չեմ ողվել, չեմ ասել, ստեղ ասացավում, ընդեղ ասացավում, նախորդ վլոգում ընդհանրապես ասացի, որ մրսածություն կա իմ մոտ ու հետո գնացի ռենգեն արեցի, ասացի, որ մաքուր է, բայց այդ ընթացքում ուրեմն իմ մոտ սկսվեց ահավոր սուրբ հորացավերով, ես անգամ մտածում եմ, որ հնարավոր է ես ինչ-որ, չգիտեմ, իմ կանացի օրգաններն եմ մրսացրել եմ, որովհետև երբ որ մերոնց խանութը այդ բացելու ընթացքում դասավորում էին բանանընթաց, դռներ էր, որ բացվում, փակվում էր, պատուաններ, սկվազնյակ, այդ մեծ սառնարանները բերել, միացնել, դիմացը նստել, այդ հաշվարկներն անել, մի խոսքով լիքը բաներ, որը ինձ կարար, հա, տար այդ միտքը, որ ես այդտեղ մրսեցի։ Ուրեմն նենց պրիստուկներ էր մեկ-մեկ տարիս, որ անգամ ցավազրկողը չէր օգնում։ Ու ամեն օր մտածում էի, գնամ բժշկի, չգնամ, բայց չէ, ոնց որ մրսածությունն է։ Ուրեմն 2 թե 3 օր, այտենց այդ պրիստուկները տվեց, հետո մեջքից տվեց այդ պրիստուկը։ Ու հետո մի անգամից սկսվեց գրիպոզ այդ վիճակը։ Քթից հոսել, ինչ կարել, կոկորտից չէ, այտենց ոչ մի բան կոկորտից այդ չկար։ Հետո մի սիրուն օր առավոտյան արթնանում ու չեմ կարողանում մահճակալից վեր կենամ, այս աչ կողմս ոտքով արդեն պատկերացիք չէ, սենց հետևային ամբողջ մասով մինչև իմ պայեսնիցան բռնվելա ու իրոք չեմ կարողանում տեղից վեր կենամ։ Հակոբին ասում է, որ ես փայտացել եմ, ես չեմ կարողանում վեր կենամ տեղերից, ասենց ինքն էլ լուսադեմին նոր եկել է տուն ժամը 5-ին, քնել է հանգստացել ու առավոտյան արթնացել ենք ու ես տեղերից չեմ կարողանում վեր կենամ։ Պատկերացնու՞մ եք, ասում չգիտեմ իմ հետ ինչ կատարվում։ Այդ ընթացքում էլ 3 օր ինքը Կրասնադարում ա եղել, ես հիվանդ, այդ քթից հոսել եմ, ի խոսքով ես վատ եմ ու իրան ասում եմ, ես չեմ իմանում իմ հետ ինչ ա կատարվում, բա գամ գնանք մի հատ ռենգեն անենք, լավ, ու այդ օրը որ պետք ա արթնանան գնանք ռենգեն անելու, ես չեմ կարողանում վեր կենամ, ինձ ասում ա կարող ա սուտ ես ասում, որ չգնանք ռենգենի, մտածում ա տենց էլի ինչ-որ կատակ բան եմ անում, ասում եմ, չէ, իրոք ես չեմ կարողանում վեր կենամ։ Ուրեմն մի կերպ այն էլ Հակոբը ուզեց հանի ինձ մի ձև քաշի, որ ես հենեմ, մտածում եմ, որ վերջ, ես չեմ կարա, թող, ավելովա ես մի ձև սենց սամթը գտնեմ ու վեր կենամ, բառով տատիլ, ես չգիտեմ այդ ինչ էր, այդ ոնց կարար մի գիշերվա մեջ տենց, մի գիշերվա մեջ էլ չէ, լուսադեմին երբ որ Հակոբը եկել էր, ես սարտնացել էի նորմալ, մի թեթև այդ ցավերը կար իմ ասենց էս դիմացի փոր մեջ կա, բայց որ այտենց չկարողանայի վեր կենայի քայլել, ու ասենք մի քանի ժամ հետո ես չեմ կարողանում քրթով սենց տեղերից էս վեր կենամ, մի ձև ինձ սենց սպանելով վեր կացա, գնացի տեղերի մեջ, դիկլոֆենակ գտա, խմեցի, հանգստացնող մազ ունեի, այդ մազերը քսեցի ու զգացի քայլելու ընթացքում, ասենց մի քիչ սկսեցի տան մեջ քայլել, մի ժամվա ընթացքում ոնց որ թե կարգավորվեցի ու այդ ձև մի կերպ շոր եմ հագել ու գնացել եմ ռենգենի։ Գնացինք ռենգենի, եկանք, այսինքն ռենգենը երբ որ ասեց վերջ, ոչ մի բան չկա, ես մտա դեղատուն, մի քանի տենց բաներ ունեի վերցնելու, եթե չեմ սխալվում, այտենց այդ փոշի չայերը, հա, որ կան գրիպո, ֆլյու, այդ դրանցից եմ ես վերցնում, ամենանորմալը դա է։ Եկանք տուն, նորմալ է արդեն, քայլելուց բան, նաև երևի այդ մտքից, որ վա ինչ լավ ա, որ մաքուր ա, ոչ մի բան չկա, ես լավ եմ, այտենց քթից ես մի քիչ էլ հոսեց, մի քանի 2 օր երևի տևեց, ու դրանից հետո ահա որ սուր ցավեր ա սկսվում իմ դոշի ու մեջքի հատվածում, ու այն կարգի սուր, որ մի օր դիմանում եմ, երկու օր դիմանում եմ, ասես թեթևակի մեկի պայտակ բռնում եմ, Հակոբն ասում ա ինչ ա եղել, ասում ոչ մի բան անցավ, ու մեկ էլ այն որ հասնում ա կոկորտիս արդեն ցավը մի քանի օր,
որոշեցինք այսօր վերջապես գնանք եսի անենք ու հասկացանք, որ դա է։ Ուրեմն համու հոտել հա երկու օր կորեց իմ մոտ, հետո վերականգնվեց Հակոբի մոտ, բավեշե համու հոտ չկա արդեն, հեսա 5-րդ օրն է երևի, տաքությունը տատանվում է 37-ով, 2-37-ով, հետո տեղը խմում ենք, իջնում է, բայց իրան արել ենք այսօր էլի կատե, իր մոտ մաքուր էր, ոչ մի բան չկար, փառքացում, որովհետև այն ինչը, որ ինքը մի տարի առաջ անցա, ես այդ ուղակի ոչ մեկին չեմ կանոնում, ազնիվ խոսք, այդ թող ոչ մեկ չտեսնի ինչա, չնայած, որ ես դառը իրականության մեջ շատերը տեսան, դրանից բետարը տեսան։ Սիրուներ ջան, չէի ուզի, որ իմ այս սիրուն լավ բլոգը սենց լավ որ սկսվեց, այս ձև վերջանար, չնայած որ իմ պլանների մեջ լրիվ ուրիշ բաներ, մենք պետք է միասին կոմոդը դասավորենք, բայց ազնիվ խոսք ոնց հավաքել ենք այդ նույն տեղում տենց մնացել, որտեղ ուրիշ չկա, անընդհատ այս մեր առողջության հետևից ենք ընկել, դրան ժամանակ չի լինում, հա, այսպես ասած, այն որ ոչ մի ավել գործ չես ուզում անես, արթնանում ես, մի թեթև հավաքում քո կողքերը, մի փոքրիկ բան ես պատրաստում ուտելու, թե ես խմում ամբողջ օրը ու տենց անցնում ես քո օրը անկապ խոդի պես։ Հիմա ոչինչ, սա էլ թող այսպես լինի երևի թե, բայց չեմ ուզում ձեզ տխրեցնեմ, թող բոլորը առողջ լինեք, ուժեղ, ուղղակի եւ որ ինչ-որ սիմպտոմներ եք զգում, անպայման ուշադիր եղեք, մի թողեք, որ այդ ամեն ինչը խորանա, ես երևի թե այս մի տարի համարյա թե հենց ինչ-որ առիթա լինում, ես ամեն անգամ ձեզ ասում եմ, որ սա ուղղակի շատ նագլի բան է ու պետք է շատ շուտ դեմ նառնել, չի կարելի մտածել, թե մենք ուժեղ ենք ու մեզ դա չի կարող գալ կպնել, ես էլ մտածում եմ, որ իմ թոքերը շատ ուժեղ է, որ Հակոբը տենց հիվանդացավ ու ինձ ոչ մի բան չեղավ, ես մտածում եմ, որ չէ, չէ, բաչե, ինձ ոչ մի բան չի լինի, նաև ինձ շատերը գրում են, Անի ջան, վակցինացիայի մասին ինչ ես մտածում, ես վակցինացիայի մասին իրականում ոչ մի բան չեմ մտածում, ոչ լավ, ոչ վատ, իսկապես, բոլորիդ քաջալեր էլ ասել, գնացեք արեք այդ վակցինացիան, ես չեմ անի, որովհետև ոչ էլ կասեմ մի արեք, որովհետև հիմա նենց մի հատ շրջանա ու մեզ բոլորիս նենց մի հատ տուպիկի մեջ են մծրել, որ ուզենք չուզենք պետք է անենք, ավելին ասեմ, իմ քույրերից արդեն հարազատ քույրը Շուշանը արել է, այսօր իմացա, որ հորեղբոր աղջիկը Ռոզան Հայաստանում արել, չինական է, մյուս հորեղբոր աղջիկը Ամերիկայում արել, ճիշտ է, ինքը մի քիչ դժվար է տարել, բայց արդեն լավ է, դե տեսնում եք նայած ինչ օրգանիզմ է, առայժմ այդքան բան կարող եմ ասել, դե իհարկե որ կա հասնի մեզ էլ հերթը, մենք էլ ենք անելու, իսկ ինչ պետք է անենք, եթե բոլորն անում են, ապա այդ բոլորից մեկն էլ մենք ենք, այնպես որ ապրենք ու տեսնենք, վերջին սիրուններ, այսօրվա իմ վլոգն այսքանն էր, հուսով եմ, որ հավանեցիք, ինչ էլ որ ուզում ալինի, մեկը մենք միասին զրուցեցինք, բոլորդ առողջ եղեք, ձեր շատ սիրում եմ, եթե հավանեցիք, սեղմեք լայք, էլի կհանդիպենք և հաջորդ անգամ խոսք եմ տալիս ավելի լավ վլոգի շրջանակներում, պակա-պակա։